Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Արմենակ Աբրահամյանը Պուտինին հեռագիր աղարկա, Մոսկվա իլյաս դրակտին կապակցությամբ, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության նախարարների 7-րդ խորհուրդը, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակի ելույթը, Սեր, հայրենասիրություն ու միասնականություն, Արշակ II-ը Երևան օպերայի թատրոնի բեմումն է իրալ, Լևոն Արոնյանը Տարալա ԱՄՆ գավաթի խաղարկության հաղթող, աջակցինք Արևմտյան Հայաստանը հերոստատեսությանը. Արմենակ Աբրահամյանը Իրան ցավակցությունն է հայտնել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին Մոսկվա կատարված տերորիզմի կապակցությամբ։ Մեծարգով Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին խորը ցավով տեղեկացավ կես գիշերի Մոսկվա Կրոկուս հոլմը տեղի ունեցած տերորիզմի մասին։ Ընդունեցիք անկեղծ ցավակցություններ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը խստիվ դատապարտում է տերորիզմի լուբոյ դրսևորում։ Ժամանակն է համատեղ ու անզիջում գործողությունները վերացնելի արդիժամանակների այս մեծ չարիքը։ Վստահում վերհնարավոր ինչ ընանք տերորիզմը կազմակերպողներին բացահայտելի ու պատասխանատվության ենթարկելի հետի։ Փոխանցեցիք խնդրում կարեկցանքի խոսքերը զոհվածների հարազատներին ու մտերիմներին, իսկ վիրավորներին ցանկանում շուտապույտ ապաքինում։ Վշտակցմունք ձեր ու սաղ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներին հետ, Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան։ Արմենակ Աբրահամյանի ուղերձը առկա է Western Armenia TV-ին YouTube-յան էջումը։ Մարտի 23-ին տեղի է ունեցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարների 7-րդ խորհուրդը։ Նիստը նախագահալա Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Նիստին վաղտը քննարկվելա Արևմտյան Հայաստանի կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արմենակ Աբրահամյանը անդրադարձալա Տավուշում թշնամուն շեներ հանձնելի մասին շրջանառվող լուրերին ու հայտնալա Արևմտյան Հայաստանի դիրքորոշումը։ Նիստին վաղտը կառավարության անդամներն առաջարկան նախագծեր, որոնց առաջիկայում Արևմտյան Հայաստանի պետական հերոստատեսությունը անդրադառնալու է։ Մարտի 23-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմենու Հիսահակյանին ելույթն է իրալ։ Արմենու Հիսահակյանը իրան խոսքում անդրադարձալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության շեբթվա անցուդարձին։ Խոսնակը իրան ելույթում նշալավ էր մի քանի ամիս ծանր հիվանդության դեմ երկարատև պայքարն ետը 91 տարեկան մահացալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանի պապան Ստեփան Մարկոսյանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմենու Հիսահակյանի ելույթը կարիք տեսնակ Western Armenia TV-ին YouTube-յան ալիքումը։ Պոլսահայ կոմպոզիտոր Տիգրան Չուխաջյանին Արշակ II-րդ օպերայի իրադարձությունը ծավալվում են Հայաստանի թագավորությունում 365 թվականին։ Պատերազմում հաղթանակած թագավոր Արշակ II-ը ետատառնում մայրաքաղաք Արմավիր, բայց հյուրան սեփական թագավորությունը բախվում է անկարգություններին հետ։ Օպերայի ներկայացումը կոմպոզիտորի կենդանության օրոք երբեք նշանց չեն տվալ։ Պերվի դնումը բնօրինակավ իտալերեն լեզվով ու լրիվ ներկայացվելա Երևան։ Ներկայացման առաջնախաղը տեղի է ունեցել մարտի 22-ին Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի ու բալետի ազգային ակադեմիայի թատրոնումը։ Արշակ II-ը սիրում է իրան հայրենիքը, երազում միասնական ուժեղ Հայաստան ստեղծելի մասին։ Արշակ II-ին կերպարը Արման Առաքելյանն է ստեղծել, դա իրան առաջին մեծ դերն է։ Մինչ Արշակ II-ը օպերան Կարմեն, Անուշ ու այլ ներկայացումներում է խաղալ, ասում է, որ իրան հետի այս ներկայացման մեջին Արշակ II-ին դերը տանելը մեծ պատիվ է ու շատ պարտավորեցնող է։ Ներկայացման վաղտը խելա մարդ է եկել, հանդիսատեսներն ծափահարությունները բրավո վանկարկումներով ճանապարհալն ոգևորված ու հուզված արտիստներին։ Ամերիկայի դրոշով հանդես եկող Հայաստանի շախմատի տղամարդկանց թիմի նախկին առաջատար Լևոն Արոնյանը Ամերիկայի գավաթի խաղարկության հաղթող է տեղը։ ԱՄՆ Սենթ Լուիս քաղաքում գավաթի խաղարկությունում Արոնյանը սուպերեզրափակիչը մրցալա Ուեսլի Սոինն հետ։ Արոնյանը առավելությանը հասալ 2.5-ից 1.5 հաշվավ։ Շատ ուրախում ԱՄՆ գավաթի խաղարկությունում հաղթելի հետի։ Շատ հոգնածում, բայց գոհում։ Շնորհակալություն Սաղիթ աջակցության հետի։ Սոցցանցերին Յուրան Էջերմը կիրալա Արոնյանը։ Արևմտյան Հայաստանի հերոստատեսությունը հավատարի մնալով իրան սկզբունքներին հերոստատիտողին շարունակում է իրան անխափան գործը թայզա մոտեցումներով։ Հունցը արդեն գիտում ենք, մեր հերոստատեսությունը ինքնագովազդավ չի զբաղվում։ Դրա միջոցով հերարձակում են գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությանը, ներկայուն ապագային վերաբերվող քաղաքական ու ալիենտատեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մունքթափանցիկ ու հասանելի ձևով ներկայացնում ենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության ազգային ժողովին ու մյուս կառույցների քաղաքական անցուդարձ։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հերոստատեսության հնարավորություններն ավելի են ընդլայնվում ու պնդում։ Մենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետը այսքան ենք նախատեսած, շնորհակալություն ուշադրության հետի, պնդկացիք։